Ի՞նչ դեր ունի գյուղատնտեսությունը մեր երկրում։ Գյուղատնտեսությունը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության տնտեսության հիմնական ոլորտներից մեկը։ Այն միավորում է տնտեսական զարգացումը, սոցիալական կայունությունը և բնապահպանական կայունության գործոնները, ներդրում ունենալով երկրի համընդհանուր զարգացման մեջ։ Որքան ֆինանսավորում է նախատեսվում հատկացնել ոլորտին 2025-ին։ Գյուղատնտեսության ոլորտը 2025 թվականին ստանալու է 42,97 միլիարդ դրամի պետական աջակցություն։ Այս ցուցանիշը գերազանցում է 2024 թվականի ֆինանսավորումը 2,3 միլիարդ դրամով, աճելով 5,6 տոկոսով։ Իսկ ի՞նչ տեղ է զբաղեցնում գյուղատնտեսությունը ընդհանուր տնտեսության մեջ։ Տնտեսագիտական հայացքով դիտարկելիս այս գումարը կազմում է ՀՆԱ-ի 0,39 տոկոսը և պետական բյուջեի ընդհանուր ծախսերի 1,25 տոկոսը։ Ո՞վ է կառավարում գյուղատնտեսության ֆինանսավորումը և ինչպե՞ս։ Էկոնոմիկայի նախարարությունը, որպես գյուղատնտեսության ոլորտի բյուջետային հատկացումների հիմնական կարգադրիչ, իրականացնում է հինգ հիմնական ծրագրեր։ Գյուղատնտեսության ոլորտի ամենամեծ ծրագիրը գյուղատնտեսության արդիականացման ծրագիրն է, որի համար նախատեսված է 25,7 միլիարդ դրամ։ Այն ուղղված է նորագույն տեխնոլոգիաների ներդրմանը և արտադրողականության բարձրացմանը։ Ըստ ֆինանսավորման երկրորդ ամենամեծ ծրագիրը գյուղատնտեսության խթանման ծրագիրն է, որին նախատեսված է տրամադրել 11,8 միլիարդ դրամ։ Այս ծրագիրը նպատակաուղղված է ֆերմերների աջակցությանը և արտահանման խթանմանը։ Ինչպե՞ս է հոգ տարվում անասնաբուծության մասին։ Անասնաբուժական ծառայությունների ծրագրին հատկացված է 2,9 միլիարդ դրամ, որն ապահովում է կենդանիների առողջությունը և սննդի անվտանգությունը։ Գյուղատնտեսական ենթակառուցվածքների զարգացում և վերականգնում ծրագրին նախատեսվում է հատկացնել 2,3 միլիարդ դրամ, որը կօգնի բարելավել ոռոգման համակարգերը և գյուղական ենթակառուցվածքները։ Անդրադառնալով բուսաբուծությանը, նշենք, որ բուսաբուծության խթանման և բույսերի պաշտպանության ծրագրին հատկացվել է 0,125 միլիարդ դրամ, որն ուղղված է բույսերի հիվանդությունների դեմ պայքարին և բերքատվության բարձրացմանը։ Կարևոր է նշել, որ կլիմայի փոփոխության պայմաններում առանձնահատուկ կարևորություն են ստանում ջրախնայող տեխնոլոգիաները և չորադիմացկուն կուլտուրաների ներդրումը, որոնք օգնում են հարմարվել նոր պայմաններին։ Վերջին տարիներին Հայաստանում ակտիվորեն ներդրվում են խելացի գյուղատնտեսության տեխնոլոգիաներ, որոնք հնարավորություն են տալիս ֆերմերներին հեռակա վերահսկել ջրի օգտագործումը և ցանքերի վիճակը։ Ի վերջո, ինչու՞ են կարևոր այս ծրագրերը մեզ համար։ Գյուղատնտեսությունը կարևոր դեր է խաղում երկրի պարենային անվտանգության ապահովման և տնտեսական զարգացման գործում։ Պետական ֆինանսավորման արդյունավետ օգտագործումը հնարավորություն է տալիս ոլորտին զարգացնել մրցունակությունը, ինչպես նաև ապահովել կայուն աճ երկարաժամկետ հեռանկարում։